Փոքր ներդրումներ մեծ շահույթով փող աշխատելու այս առաջարկը հազարավոր քաղաքացիների տանում է ֆինանսական անդունդը։ Դրեցինք ենթադրենք 1000 դրամ, վաստակեցինք 2000 դրամ։ Դա բերում է նրան, որ քաղաքացին արդեն ներդրում է անում $1000, վաստակում է իբրև թե $2000, հետո քաղաքացին շարունակում է իր ներդրումները դնում է $10000, հետո վաստակում է անգամ $15000, բայց արդեն դրանից ավել գումարներ դնելու դեպքում քաղաքացին ոչինչ չի վաստակում եւ կորցնում է ամբողջը, հա։ Հայաստանում ֆինանսական խարդախություններն օր-օրի ավելանում են սոցիալական տարբեր հարթակներում, հատկապես Facebook-ում ակտիվորեն գովազդներ են տարածվում, որոնք հեշտ ու արագ շահույթ են խոստանում։ Առաջարկում են, որ գումար դնել X չափի, մյուս շաբաթ կամ մյուս ամիս նույն օրը գումար վաստակել 2X չափի։ Օրինակ 10000 դրամ ներդրում կատարելու դեպքում, եթե քաղաքացին ստանում է մյուս շաբաթ նույն օրը 15000 դրամ, սա իրեն վստահեցնում է եւ համոզում է, որ նույն տրամաբանությամբ կարան սրանք դոլարներ լինել։ Եվ կատարում է այդ ներդրումը, կորցնելով իր վերջին կոպեկը, հայտնվելով կոտրած տաշտակի առաջ եւ մեծ ու խոշորագույն պարտքերի առաջ։ Սկզբում շահում են, հետո սկսում կորցնել։ Թվային թակարդում հայտնված քաղաքացիները ստիպված պարտքով փող են վերցնում, ունեցվածքն են գրավադրում մեծ գումար վաստակելու ակնկալիքով։ Հանրապետությունում 1500 եւ ավելի քաղաքացիներ հայտնվելով ծուղակում, դառնալով զեղծարարության զոհ, կորցրել են $50000 եւ ավելի գումարներ, մինչեւ $250-260,000 չափով գումարներ են այսպես կորցրել, եւ այս խնդիրները մնում են Հայաստանի Հանրապետությունում չբացահայտված եւ քաղաքացիների համար անլուծելի։ Այս պահին մենք ունենք գրավոր դիմում բողոք, որ կազմում է $160,000։ Հանրային վերահսկողություն իրավապաշտպան հասարակական կազմակերպություն դեռ 5 քաղաքացի է դիմել $60,000-ից մինչև $160,000 կորստով։ Իրանց կողմից եղել է $20 փոխանցում իմ հաշվին, քարտային հաշվին, եղել է մի անգամ $10, դա ուղղակի վստահություն ձեռք բերելու համար։ Զեղծարարների ծուղակում հայտնված այս կինը, որ չցանկացավ ներկայանալ, պատմում է, ինքը հավատացել է թրեյդինգի ուսուցման գովազդին։ Այդ իրենք պետք է մեզ սովորացնեն, որ մենք սկսենք փող գումար աշխատել։ Ու սովորացնում են նորմալ, ամեն օր մենք դաս ենք ունենում, դրանից հետո իմ ներդրում անելուց հետո, երբ որ արդեն սկզբի պայմանավորվածություն եղել է, որ 10% ամեն վվտից, ամեն դուրս բերող գումարից պետք է իրանց վճարեն, ես համաձայնվել եմ ճիշտ ասած, ու այդտենց ես ընկնում եմ իրանց տողակի մեջ։ Քաղաքացին փորձել է իր կորցրած գումարները հետ բերել, դիմելով իբր միջազգային իրավապաշտպան մի ընկերության, բախվելով հերթական խարդախությանը։ Facebook-ով գտնում եմ ինչ-որ իրավաբանական ֆիրմայով, որ զբաղվում են այդպես խաբեբաների հետ, իրանց հետ կապնվելուց հետո իրանք նյութեր են հավաքում ինձանից, իբրև ստուգելուց հետո իմ գումարներս գտնում են, որտեղ է գտնվում օֆշոր զոնայում ինչ-որ, ու դրանից հետո իրանք են սկսում ինձանից, ինչու այդ նույն գումարները իրանք են սկսում ինձից պահանջելը։ Ես հույս տալով իմ բարեկամներին, խնդրելով, աղաչելով, որ տվեք ես գումարը փոխանցեմ, որ են ընդհանուր գումարս նստի, որ ես ձեր պարտքն էլ վերադարձնեմ։ Քաղաքացին ինչ անում, ստիպված նորից հավատալով, նորից գնում է $6000 վերցնում, որովհետև իրան վստահեցել են, որ իրենց զանգել են Ռուսաստանի Դաշնության քննչական կոմիտեից կամ Ղազախստանի քննչական կոմիտեից կամ Գերմանիայից իրենց զանգել են ու ասում են, որ ձեր գումարները մենք գտել ենք, միայն ու միայն մնում է վճարել այդ մի քանի կոպեկը, որ այդ մեծ գումարը իրենց վերադարձվի։ Իրավապաշտպան Մեհեր Կարագոզյանը նկատում է, մարդիկ վախի ու անվստահության պատճառով է, որ չեն դիմում իրավապահներին։ Ինչ են անում քննիչները, երբ որ ստանում են բողոքը, հա, ծուղակում հայտնված քաղաքացուն, տուժած քաղաքացուն, մեծ գումարներ կորցրած քաղաքացուն սկսում են մեղադրանքներ ներկայացնել։ Այ դուք ձեր ձեռքով խաբվելով, դուք եք խաբվել, ով է մեղավոր, նախ դուք եք խաբվել, ով է մեղավոր։ Դուք ձեր ձեռքով կորցրել եք գումարներ, դուք ձեր ձեռքով ուղարկել եք գումարները, չուղարկեիք, չտայիք, հիմա դուք ուղարկել եք, որ գաք մեզանից պահանջեք այդ գումարները։ Այս մոտեցումը քաղաքացիների, սա մոտեցումը որ ավելի նպաստավոր է հանցագործների համար։
Պետությունը պարտավոր է ապահովել քաղաքացիների պաշտպանությունը, հիշեցնում է իրավապաշտպանը, կապ չունի նրանք մեդիագրագետ են, թե ոչ։ Մարդիկ հոգեբանական տերորի են ենթարկվում, մարդիկ խեղվում են, հա։ Պարտականություն ունի պետությունը քաղաքացիներին քաղաքացիական պաշտպանություն տրամադրելու, ինչը մենք ակնհայտորեն չենք տեսնում։ Կարագոզյանի խոսքով հին օրենսդրությամբ հնարավոր չէ պայքարել 21-րդ դարի թվային խարդախությունների դեմ, անհրաժեշտ են օրենսդրական համակարգային փոփոխություններ։ Աննա Գյուլնազարյան, Նորայր Շարբաթյան, Առաքել Օհանյան, Նորայր Հակոբյան, Հայլուրի համար։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։